Բարև ձեզ, եթերում իրավունքի լուրերն են, այժմ համառոտ։ Կառավարությունը կընդլայնի կոմունալ վճարների հետ կապված օժանդակության միջոցառումները։ Ալեն Սիմոնյանի և Արթուր Դանիելյանի միջև միջադեպը կքննի հատուկ քնչական ծառայությունը։ Սևանից լրացուցիչ ջուր բաց թողնվելու է, թե ոչ։ Յուքոմ ընկերությունը դարձել է կրվախնձոր։ Իչևանի փայտահատների և ոստիկանության միջև կռիվը շարունակվում է։ Ջազ նվագախմբի անակնկալը ջազի միջազգային օրվա արդիվ։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում շարունակվում են կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման ծրագրերի շուրջ քննարկումները։ Քննարկման արդյունքներով վարչապետ Փաշինյանը հանձնարարել է էլեկտրաէներգիայի, գազի և ջրի վարձավճարների հետ կապված օժանդակության միջոցառումներն ընդլայնել և ներկայացնել կառավարության համապատասխան որոշման նախագիծ։ ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանի և Ադեկվատ միաբանության հիմնադիր Արթուր Դանիելյանի միջև 3 տեղի ունեցած միջադեպի մասով նախապատրաստվում են նյութեր, ԱԺ-ում լրագրողներին ասաց գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Քրեա դատավարական գործընթացն արդեն սկսվել է, նախապատրաստվում են նյութեր, հաղորդումներ են ներկայացվել անձանց կողմից։ Իմ կողմից հանձնարարվել է, որպեսզի այդ նյութերը ՀԿՑ փոխանցվեն և այդ դեպքի հետ կապված գնահատականը կտրվի ՀԿՑ-ում, ասաց դատախազը։ Այսօր ապրիլի 30-ին ժամը 16-ին կառավարության մամուլի կենտրոնում տեղի ունեցավ ՀՀ շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Վարդան Մելիքյանի մամուլի ասուլիսը։ Իրավունք.com-ը բանախոսին ուղեց հետևյալ հարցը. Այս տարի Սևանից լրացուցիչ ջրի բաց թողումներ լինելու են, թե ոչ, բացի ծառատունքից։ Մեր հարցը չստացավ որևէ պատասխան, քանի որ նշվեց, որ մեր կողմից ուղարկված հարցը օրվա թեմայի հետ կապ չունի։ Նշենք, որ օրվա թեման նշված էր ծառատունքը, սակայն կարծում ենք, որ 2 ամսվա երկրում տիրող կոլապսից հետո այնուամենայնիվ հետաքրքիր կլիներ իմանալ, թե նախարարությունը ինչ որոշում ունի Սևանի հետ կապված։ Բարի, Հայկ Գևորգյանը իրավունք թերթից Սևանից ջրարի վերաբերյալ հարցեր ուղարկել, բայց քանի որ դա թեմայից դուրս է, կթողնենք, որպեսզի Հայկ Գևորգյանը մեզ հետ անձամբ կապ հաստատի և մենք կպատասխանենք այդ հարցին։ Այն բանից հետո, որ Բիլայն ընկերությունը դիմեց հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, Հայաստանում իր ակտիվը բաժնետոմսերը Յուքոմին վաճառելու համար թույլտվություն ստանալու հարցով, տպավորություն կար, որ սա շարքային տնտեսական գործարք է, ծայրահեղ դեպքում մի ընկերության կողմից միսի կլանում, սակայն աստիճանաբար այս պատմությունը վերածվեց մի ամբողջական սկանդալի, թե ինչն է նման սկանդալի պատճառը դեռևս հայտնի չէ, կան միայն կծկտուր մեկնաբանություններ, սակայն հասկանալի է, որ այս ամենի տակ ինչ-որ խորը պատմություն կա, մասնավորապես ըստ շրջանառվող լուրերի Յուքոմ ընկերությունը դարձել է կրվախնձոր և ինչպես հայոց վարչապետն էր ասում, ըստ օդում կախված լուրերի Յուքոմ ընկերությունով հետաքրքրված է նաև Խաչատուր Սուքեյասյանը, թեև Սուքեյասյանի լրատվական ծառայությունից մեզ տեղեկացրեցին, որ շրջանառվող լուրերը բացարձակ սուտ են, Սուքեյասյանը հետաքրքրված չէ տվյալ ընկերությամբ, այնուամենայնիվ վերոնշյալ լուրերը շարունակում են ակտիվորեն շրջանառվել։ Իրավունքի խմբագրություն զանգահարած քաղաքացին մեզ տեղեկացրեց, որ վերջին օրերին Իչևանում վերսկսվել է հակամարտությունը ոստիկանների և անտառահատների միջև, որը անցած տարի բերել էր լուրջ բախումների։ Այս անգամ ոստիկանություն են բերվել մոտ 6-7 հոգի գյուղացիներ և դաժան ծեծի ենթարկվել։ Ըստ մեզ դիմաց քաղաքացու, որի անունը հասկանալի պատճառներով չենք ներկայացնում, ոստիկանները ծեծում էին զինվորական գոտիների երկաթյա մասով և գյուղացիներին պատճառում լուրջ վնասվածքներ։ Ջազի միջազգային օրվա արդիվ Հայաստանի պետական ջազ նվագախումբը գեղարվեստական ղեկավար և դիրիժոր Արմեն Հյուսնունցի ղեկավարությամբ անակնկալ տեսանյութ է պատրաստել։ Պահպանելով համավարակի կանոնները, երաժիշտները տեսանյութում կատարում են Արմեն Հյուսնունցի նոր ստեղծագործությունը։ Անդրադառնալով ջազի միջազգային օրվան, Արմեն Հյուսնունցը նշում է, նվագախումբը տարբեր տարիներին մշտապես մասնակցություն է ունեցել տոնի շրջանակում անցկացվող միջոցառումներին և այս անգամ էլ հաշվի առնելով ստեղծված արտակարգ իրավիճակը որոշել են այս կերպ իրենց շնորհավորանքը հղել ջազի սիրահարներին։ Հյուսնունցը փաստում է, առաջիկայում բազում հետաքրքիր ծրագրեր են իրականացվելու հանդիսատեսի համար, և ջազ երաժշտությունն էլ ավելի է մոտեցնելու ունկնդրին։ Անակնկալ տեսանյութը դիտեք մեր եթերում։
Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։